Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձինք Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու եւ համակիրներ հավաքագրելու պայմանով Արարատի մարզի Մասիս համայնքի Արբատ բնակավայրի մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք եւ նյութապես շահագրգռել կուսակցության ղեկավարի տան մոտ անցկացվող հավաքին մասնակցելուն։ Ամենից քեզ խրկեմ ուրիշ երկրներ, քո տունը փոխրկեմ, Գեղամ ջան։ Այդպես չի պետք է։ 7 լպ քալոք այդ խաբարարը ասեք գա։ Կարող եմ ամաչումա, նեղնա, արա չեմ մտնում ընկեր։ Գիտեմ, ես թափուկ փող ա 100%, 100%։ Այդ տասի Գեղա մեկա թափուկ մի ասրա մեջ տաները տալ կսարքես։ Բա լմա տաները։ Տաները տալ կսարքես ասած։ Դու Արբատի համայնքապետն ես, չէ՞, Նարիման ջան, ինչպես ասում են, Ինչպես։ Փոքր արմատն է քոնն ալնելու։ Ես էլի չեմ վախեմ, բայց ախպեր, մենք մեզնով էլի աշխատել ենք, պետք չի բիբիշ, ասած խնդիր չկա։ Անունները մենակ, հեռախոսի անուն մեզի պետք չի, որ կապ Ախպեր բաշխու, եթե արձելի քեշով աշխատավարձի։ Այսօր Հա, հա, Հովուն ա, Տաշիրցին ա։ Այդ տղեն ա սաղ չափը իրա ձեռը։ Հա, էս է։ Հա, Հովուն ա, էսի Տաշիրցին ա։ Էսի ա, Տաշիրի հենց Սամոյի վարն ա ինքը, դրածն ա ստեղ։ Բայց ինքը Տաշիրցի ա։ Էսի, էսի Տաշիրի կողմից մարդը։ Հա, շտաբից հայտնի։ Փողի թեման ասել ենք կանց խոսենք։ Ես էլ եմ գացել։ 6 անուն պետք է գրել, ամիսը 2000-ով աշխատավոր ստացել եմ։ Ո՞ւմ գրենք, ախպեր։ Հա նայենք, ոչ թե մարդ գնեմ, որ գոնե մի բան անենք։ Ախպեր, ռոջիկը աշխատավարձեր կտան ես, քանի օր ինձ կտան, Հովան ջան, 200,000 ռոջիկ մարդը։ Օպար չտա Աստված, սրանք էս ռուգն ես տան, թողում ենք եթանք խոպան։ Ախպերս, նա տաշոկերի լիքը թեմաներ կա այստեղ։ Բան ջանը, դա ամոթ բան չի, ամեն ընկերոջը բարի, ախպեր պետք է, վերջում այդ իմ խաթր էսքան արել եմ գյուղը, պետք է ձեն տան, ախպեր։ Իմանաք ինչ է, կողքից էլ ինչ է, խի ռոջիկ ախպեր, էդի եսի ոչ իրա ջեբից է, ոչ է, դա ամոթ բան չի, բա դու վազում ես։ Մնաց 4 հատ Երկրորդն որ ասիր, եթե ժամանակ Ես կարծեմ էդի վաղ բան։ Եթե չէ, չէ։ Ես հիմա էս էլ ախպեր բերել 50-50 ձայները բերել, նոր տամ։ Չամադանով փող է, ոչ թե փող է բերել։ Խաբար կանեմ, էլի, ես էլ վաղը, վաղը խաբար կանեմ, էլի, որտեղ կարող է ոնց ինչ բայց պարտադիր նայել, նայ որ շատ։ Նայ մյուսի պայ։ Բիլիոն։ Սա աշխատավարձ է տալու, չէ։ Այդ բանը չի կանացի։ Հա։ 200 բերեն, բայց երկու չէ վերջը։ Ինչ է։ Երկու չէ վերջը, 200 Ես եկել Ոնց անենք, վաղվա վրա մի հատ ինչ-որ ցուցակներ կհավքենք, տենանք ինչ։ Վաղվա կա։ Արա գոնե մի 30 հոգի տանք գոնե խայտառակություն։ Ախպեր ասում, մարդ բերեք, եթե պատասխանատվություն կցնեմ վրեզ, ես պետք է ցույց տամ, ախպեր։ Ստես թե գյուղում է մեզ Ախպեր, հա, մի 25 հոգի կա։ Գյուղում պետք է 25 հոգի։ Հիմա ես քեզի ուրիշ հարց եմ տալի։ Հիմա ես որ տասովկա անեմ, ախպեր, կարամ 100 հոգի ճարեմ, կարամ 200 հոգի ճարեմ։ Թող իրանք իրար գան, ախպեր։ Մենք հոգուն տեսել ենք, ախպեր։ Հիմա իրանք իրար եկել են, դալշ է եթանք առաջ, ախպեր։ Դե որ 15 հոգի ես երկու օրվա մեջ ճարել ենք, 50 էլ կճարենք, 60 էլ կճարենք։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։